Pan Khachatryan, nahorein pardartsa vor artvors nakharutyunə haytararel e vor ayn padgamavorner endimadir, aythum nayev duk, voronk usumnasirel en Ադրբեջանի arachark'nere, irenk khntir en tesel vor artahosk e yeghel, inch artahoski masin e khoske yev sa nshanakum e vor karogh arkhel lini vor el ch'karoghanak et arachark'nerin tsanotanal. Yes, voreve artahoski masin tegyak ch'am. Բայց իհարկե ողջունում եմ, որ արտգործ նախարարության իրավաբանները քաղաքական գործիչների եւ հայտարարություններին հետևում են։ Ճիշտ կլինի, որ հետևեն նաեւ իշխանական պատգամավորների եւ մասնավորապես եւ առավելապես կառավարության որոշ ներկայացուցիչների հայտարարություններին եւ սահմանադրության խախտման վերաբերյալ հայտարարություններին պատշաճ իրավական ընթացք տան։ Արդյոք դա նշանակում է, որ կարող է հետագայում արգելեն, բացարձակապես որևէ բան չեմ բացառում։ Հիշեցնեմ, որ գրավոր դիմել էինք այդ հնարավորությունը ստանալու համար, մերժվել էր եւ հետո միայն դալիճում հարցու պատասխանի ժամանակ ասացին, հա դե լավ, ուրեմն թույլ կտանք իրացնել ձեր պատգամավորական իրավունքները։ Որը ի դեպ իրավական պետության մեջ նոնսենս է։ Իրանք չպետք է խոչընդոտեն, եւ հետո դա ներկայացնեն որպես դեմոկրատիա։ Իրանք հենց սկզբից պարտավոր են ապահովել բոլոր հնարավորությունները, որպիսի մենք իրականացնենք մեր սահմանադրական պարտավորությունները։ Նմանապես եւ ես երկու անգամ, մի քանի անգամ եղել, բայց երկու անգամ ինքս տպած հարցումս Նիկոլ Փաշինյանի օգնականների կամ թիկնապանների միջոցով փոխանցել եմ անձամբ իրեն, որ պատասխան կարողանամ ստանալ։ Դա իրավական պետությանը բնորոշ աշխատավոճ չէ։ Ինչ է կարծում, սա արդյոք այն բանի համար չէ, որ հնարավոր առաջ կային որոշակի փաստաթուղթեր, որոնք իսկապես վտանգավոր կետեր կպարունակեն, դրանք ընդդիմադիրների աչքից հեռու լինեն։ Սա միտում չկա այս ամեն ինչ։ Չեմ բացառում։ Բացարձակապես չեմ բացառում։ Եվ իշխանության ներսում կատարող իրավիճակի մասին եմ ուզում անդրադառնանք։ Պան Խաչատրյան, սկանդալային բացահայտումից հետո կոռուպցիան ուշագրավ է, որ այս պահին ԿՊԱ-ականները նախաձեռնել են երաշխավորություն ներկայացնել Ալեն Սիմոնյան եղբոր կնոջ, այդ ընկերության տնօրենի եւ աշխատակցի հետ կապված։ Այս ամենը հաշվի առնելով, ինչ է կարծում, արդյոք իշխանությունում նախ ճգնաժամ կա, եւ երկրորդը, եթե օրինակ իրենք ասում են հատուկ դեպք է սա, եթե օրինակ ընդդիմադիրներ լինեին, մենք ունեինք դեպքեր, որ կանայք էին կալանավորվել, արդյոք իշխանությունը նման պահված կդրսևորեր։ Հիշեցնեմ, որ 2018 թվականի օգոստոսի, եթե չեմ սխալվում, 17-ին իր պաշտոնավարման 100 օրյա հոբելյանը, երբ Նիկոլ Փաշինյանը նշում էր Հանրապետության հրապարակում, նա հայտարարեց, որ Հայաստանում կոռուպցիա չկա։ Հիմա տեսնում ենք, որ Հայաստանում կոռուպցիա կա եւ իրենց իշխանության օրոք է դա բացահայտվում, պատկերացրեք ինչեր կբացահայտվեն, ինչեր կարող են բացահայտվել, երբ իրանք այլևս իշխանություն չլինեն։ Իսկ որևէ քաղաքական ուժ երբեք հավերժական իշխանություն չի լինում։ Ինչ վերաբերվում նաև ավելացնեմ, որ այս իշխանությունները հայտարարում են, որ բարձր տեխնոլոգիաները, բարդ արդյունաբերությունը Հայաստանի ապագան են։ Տեսանք, որ այս կոռուպցիոն գործարքը բացահայտվեց հենց բարձր տեխնոլոգիաների բնագավառ։ Ինչ վերաբերվում է կալանքը որպես խափանման միջոց ընտրելուն, մենք դա միշտ հայտարել ենք, որ դա պետք է լինի բացառիկ պայմաններում։ Բացառիկ պայմաններում, բայց հիշեցնեմ, որ Փաշինյանը կառավարության իստի ժամանակ դժգոհություն էր հայտնել, որ դատավճիռներ չկան, իսկ եթե չեմ սխալվում, քննչական կոմիտեի նախագահն ասել, եթե չեն լինում կալանավորումներ, կարող է դատական պրոցեսը հավերժ ձգվի։ Լավ, այնպես որ մեր մտածումը այն է, որ կալանավորումը չպետք է լինի սովորական գործընթաց, դա պետք է լինի բացառիկ դեպքերում, բայց թե կառավարության ղեկավարը եւ թե մասնավորապես եւ հատկապես քննչական կոմիտեի ղեկավարը հավանաբար այլ կարծիք ունեն։ Հիմա իրենց ստեղծած իշխանությունն է, իրենք իրենց ստեղծած իշխանության ոչ մարդկային գործողությունների հետևանքներն են կրում։
Այսինքն ինչ որ ճգնաժամ այդուհանդերձ կա, իրավապահները մի որոշում են կայացնում, իրենց քաղաքական ուժը խորհրդարանում, ասում են մենք միջնորդություն ենք ներկայացնում։ Այս առումով վերջնայով այդ քնչականը բան Նիկոլ Փաշինյանի ենթակայությամբ են գործում։ Ամեն ինչն է Նիկոլ Փաշինյանի ենթակայությամբ գործում, ներառյալ Հայաստանի Հանրապետության նախագահ։ Դե կարծում եմ, որ իրենց թիմում կա որոշակի որոշակի շերտավորում, ստրատաներ կան, որոնց մի մասին հավանաբար այս ամեն ինչը այդքան էլ դուր չի եկել։ Ես անկեղծ չեմ ուզում իրենց թիմի ներսում գնացող պրոցեսների մասին խոսել։ Բայց շատ է խոսում, որ ներիշխանական ինչ-որ պայքար կա, որ ինչ-որ պահի կարող է… Դե անկասկած, անկասկած, չզինված աչքով էլ է տեսնում, թե այս դրվագը, թե այլ դրվագներ, բայց եկեք քանի առարկական թուրտու գրիչ մոտս չունեմ, չխոսեմ դրա մասին, բայց ակնհայտ է այդ ամեն ինչ։ Պան Խաչատրյան, դու կոռուպցիոն գործարքներից խոսեցիք, ասեցիք, որ եթե իրան գնան, ավելի շատ բաներ ջրի երես դուրս կգա։ Դուք որ ոլորտներում եք հիմա ակնհայտ տենց կոռուպցիոն իրավիճակներ տեսնում։ Դուք քաղաքում զբոսնել եք վերջերս։ Փողոցի փոսերը տեսել եք։ Հույսուն եմ ասֆալտի բան իրանց մոտ շատ լավ այն։ Դե այդ ակրաս հեսա դա որ սկսենք հանդել, թե ինչպես եղավ, որ իրենց ուրեմն ֆլագման հանդիսացող ասֆալտաշինություն, ասֆալտը առաջի ձնից հետո սկսեց քանդվել եւ մարդաբույ փոսեր հայտնվեցին։ Կարծում եմ իրավապանները թե հիմա եւ թե մասնավորապես հետագայում բավականին դակրքիր բացահայտումներ կարող են անել։ Իսկ ինչ խնդիր ունի այս պահին Նիկոլ Փաշինյանը յուրայինների հանդեպ նման գործողություններ իրականացնել։ Գուցե այլ խնդիր այլտեղ որոշվում է։ Գիտեք, 1937 թվականի ռեպրեսիայի զոհերի մեծ մասը Ստալինի հետևորդներն էին եղել, բոլշևիկյան կուսակցության անդամներն են եղել։ Հիմա ստեղ Փաշինյանի արկեր իշխանությունն է զորացնում, փորձում է հնարավոր խլտումները կուսակցության ներսում կանխել, փորձում է շոու սարքել, եմ ժողովրդին ասել, տեսեք, ես այնքան ազնիվ եմ, որ որևէ մեկին չեմ ների, եթե տեսնեմ, որ ինչ-որ սխալ բան եղել։ Եվ վերջ-վերջու փորձում են այս օրակարգով նաև քողարկել Ադրբեջանի հետ ընթացող այս բանակցությունները կամ բանակցությունների ձախողումը Ադրբեջանի պահանջների։ Փաշինյանը վտանգ տեսնում է ներսում իր հանդեպ ներիշխանական դեպքում։ Եթե եկեք Փաշինյանին հարցրեք, եթե պատասխանի։